Алло. Айо. Բարև ձեզ, պարոն Շահվերդյան. Բարև ձեզ. Պարոն Շահվերդյան, ձեզ իրավունք թերթից են զանգահարում Իլոնա Նազարյան լրագրող անհանգստացնում, ինչպես եք? Շատ շնորհակալ, չեք անհանգստացնում, ուրախ եմ, որ ձեր ձայնը լսում եմ, համեցեք ինչ։ Պարոն Շահվերդյան, ակնհայտ է, որ թուրք-ադրբեջանական դաշինքի կողմից Իրանի դեմ սանձազերծված բազմաշերտ արշավի առանցքային պատճառներից մեկն էլ այն է, որ Թեհրանը տարածաշրջանային դերակատարներից միակն է, որը Երևանի հետ միասին բացեիբաց դեմ է հանդես գալիս տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակման միջանցքային թուրքական նախագծին, այն է Զանգեզուրի միջանցքասվածին։ Այսօր էլ հայտնի դարձավ, որ Թուրքիան իրանական բեռնատարների համար է փակել բոլոր անցակետերը։ Ստեղծված իրավիճակում ո՞րն եք տեսնում հանգուցալուծումը ստեղծված իրավիճակի, պարոն Շահվերդյան, ի՞նչ են մտածում Իրանի իշխանությունները ստեղծված իրավիճակի շուրջ։ Այս վերջի դուրը, որ Թուրքիան ճանապարհ փակել է Իրանի բեռնատարների դիմաց, իհարկե դեռ հստակ չի, ես հետևում եմ դեսպանատունը Իրանին, ասում է, որ մամուլում նման տեղեկատվություն։ Ես էլ մամուլում լսել եմ, բայց ինչ որ Իրանի դեսպանատունը հայտնում է, որ չէ, նման մի բան չկա, ամենայն դեպս ես չգիտեմ ստույգ է, թե ոչ, իսկ ինչ վրա վերվում է Իրան-Հայաստան հարաբերությունը և Իրան-Ադրբեջանին, մոտ օրեր, եթե մամուլում էլ կա տեղյակեք, որ Իրանի կողմից ճանապարհաշրջության նախարարության կողմից ներկայացուցիչներ են Երևան եկել, Երևանում այց են ունեցել և մտադիր է Իրանը, որ մեղրից, այսինքն մեղրից մինչև Երևան ինչ-որ այդ ճանապարհը, որ վերանորոգել, վերաշինել նոր ճանապարհ, որ ընդհանրապես Գորիս կապան ճանապարհից առանձին մի նոր ճանապարհ է, և Իրանը հստակ այդ ուղղությամբ աշխատանք է տանում, որ այդ ճանապարհը լինի, որ քանի որ Իրանի ձեռք է տալի այդ ճանապարհը, ասենք հարավից մինչև հյուսիս, այդ որ դեպի Սևծով, այդ ճանապարհը վստահ Իրանը մտածում է և իր աշխատանքները տանում է, և ես կարծում եմ մոտ ապագայում ամենակիչը 1-2 ամիս այդ ճանապարհը բանը լինում, պատրաստվելու է, գործարքի։ Այո։ Պարոն Շահվերդյան, հայտնի է, որ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը հայտնեց, որ Բաքվում փակվել է իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Ալի Խամանեի գրասենյակը, որոստեղության շիա մահմեդականության հիմնական օջախն էր Ադրբեջանում։ Ինչ ականներ և տողատակեր են թաքնված այստեղ և ինչպես են շիա մահմեդականները արձականքել վերնշվածին, պարոն Շահվերդյան։ Ադրբեջանի ժողովուրդը և Իրանի ժողովուրդը բնականաբար շիա և մահմեդական է, բայց ցավոք Ադրբեջանի կառավարությունը, այսինքն կրոնական, ինչ որ կրոնական չի և շատ լայիկ է, և ընդհանրապես այդ ինքը կարող է ինչ որ կրոնական խավին վնասի։ Այդ դուրի վերաբերյալ է, ինչպես որ Իրանի մամուլի մեջ կար և տարբեր մամուլի մեջ էլ կար միջազգային մամուլը, էլ այդ հստակ չի, շատերն ասում եմ ինչ-որ պանդեմիկի հիման վրա է, ինչ-որ պրոտոկոլներ չի հարգվել, իսկ չգիտենք, որ հիմնական ստույգ լուրը, ամենայնդեպս այդ կենտրոնը փակվել է, բայց ինչ է իր պատճառը, ես չգիտեմ, եթե լուրերի մեջ կա COVID-ի չհարգող այդ պրոտոկոլներն է, և այնպիսի կողմից էլ ինչ-որ այլ լուրեր կա, բայց ամենց այդ կենտրոնը փակ է և ցավալի է, և հուսով ենք, որ Իրանի դեսպանատունը Ադրբեջանում ավելի ուշադիր լինի, պահանջատեր լինի այդ կենտրոնի վերաբերյալ։ Ինչպես որ այդ կենտրոնի, նման կենտրոններ մենք տարբեր երկրներում ունենք, և իր աշխատանքը տանում է փոխ հարաբերությունների մեջ է, եթե նման կենտրոնն էլ, որ Ադրբեջանը ունի, եթե իսկապես ինչ-որ լուրջ խնդիրներ ունի, ես իմ կարծիքս է, որ պետք է Իրանը նույն քայլը վերցնի և իրենց կենտրոնն էլ, եթե ասենք, որ պանդեմիի կամ ասենք ինչ-որ պրոտոկոլների հարց չլինի և այդ քաղաքական հարց լինի, պետք է Իրանը նույն քայլը փոխարինի և իրենց կենտրոնը լստեղ դադարեցնի։
Պարոն Շահվերդյան, վստահ եմ դուք էլ եք տեսել, իրանական ԶԼՄ-ներում օրերս հայտնվել էր քարտեզ, որտեղ ներկայացվում է Ադրբեջանը մասնատված տարբեր ազգությունների միջև։ Որքանով է հավանական նման սցենարը իրականության մեջ Ադրբեջանի վերաբերյալ։ Այո, Ադրբեջանում կա փոքրամասնություններ, տարբեր էթնիկային, այսինքն այս խմբեր կա, ինչպես թալեշները եւ մյուսները։ Ես այս ուղղությամբ ամեն երկրում հնարավոր է ինչ որ, այսինքն այդ գնալ այդ քայլերի եւ այդ երկիրը, ասենք, գնան ինչ որ կազմալուծելու կամ նման հարցերի, բայց ինչ ասենք, եթե ուղղությամբ, եթե ուզենք ասենք Ադրբեջանում հստակ քայլեր որևէ հարևան երկրի կողմից, ես չեմ կարծում, որ լինի Իրանը ընդհանրապես հանդեպ հարևան երկրներին իր քայլը եւ իր մոտեցումը դրական, այլ հարևան երկրների իրաց ամբողջությունը իրաց իր համար միշտ հարգել է եւ նույն մոտեցումն էլ սպասելի կա հարևան երկրներից, այսինքն Իրանի ամբողջական ճանը պետք է հարգվի նաև հարևան երկրներից, լինի Հայաստան, լինի Ադրբեջան, Թուրքիա, Իրաք եւ մյուսը հարևան երկրներ, ինչպես որ գիտեք, Իրանը 15 հարևան երկրներ ունի եւ բոլոր երկրներից են ինքը փող հասկացողության եւ փող հարաբերության մեջ է եւ բնականաբար սպասելիքը կա եւ ինքը չի միջամտում հարևան երկրների ներքին քաղաքականության կամ ինչ որ էթնիկային հարցերի մեջ եւ ցանկությունն էլ կա եւ սպասելիքն էլ կա, որ մյուս հարևան երկրներն էլ չխառնվեն Իրանի ներքին հարցերի մեջ։ Պարոն Շահվերդյան, տեսեք, թե եւ Իրանը Ադրբեջան հարաբերությունները լարված են, սակայն այս պահին կարծեք թե լարվածություն չկա, գոնե պաշտոնական մակարդակով, սակայն ռազմական քաղաքական ղեկավարների մակարդակով բավականին լուրջ քարոշչական պատերազմ է ընդհուպ փոխադարձ սպառնալիքների։ Ինչ է կարծում, այս խնդիրը կլուծվի դիվանագիտական դաշտում, թե ամեն դեպքում գործի կդրվեն զենքերը։ Ցանկություն ունենա, որ դիվանագիտական դաշտում այս հարցերը լուծվի։ Բնականաբար, եթե քայլ փորձը եւ քայլերը այդ ուղղությամբ է, եթե ինչ որ պատասխան չստանա, այսինքն դիվանագիտական եւ այս խաղաղ, այսինքն այս հանդիպումների ընթացքում, բնականաբար, եթե ավելի լուրջ հարցեր լինի, այսինքն Կովկասի, Արավային Կովկասում, եթե պետքա, որ եթե կան երկրներ, որ ինչպես որ Իսրայելը, Թուրքիան, եթե ուզում են խանգարեն եւ Արավային Կովկասում ինչ որ ուզում են քարտեզներ փոփոխություն տալ եւ դիվանագիտական եւ խաղաղ պայմաններով չեն անդրադառնում, չեն հասկանում եւ ուզում են, որ այդ ինչ որ չարություններ անեն եւ ասած ի վնաս Իրանին, բնականաբար վերջի խոսքը, վերջի քայլը եւ փորձը դժբախտաբար կարելի է լինի ինչ որ ասած բացի ոչ դիվանագիտական քայլեր։ Այսինքն ամեն դեպքում այս գոնե այս հատվածում բաց այդ արճակատման որևէ նախապայմաններ չկան։ Առանց նախապայմաններ չկան եւ պետք է չլինի, ընդհանրապես Իրանը շատ ուրախ է իր հյուսիսային արևմտյան այդ սահմաններից անկողմ ուշադիր է եւ ընդհանրապես ինքը դեմ է եւ թույլ չի տալի, որ որևէ սահման փոխվի Իրան-Հայաստանի սահմանը, որ մոտ 40 կիլոմետրանոց սահմանը ընդհանրապես Իրանը պաշտպանում է եւ այդ սահմանը, այսինքն Իրանը ցանկանում է եւ իր արտաքին քաղաքականության մեջ է, որ 15 հարևան երկրներ ունեն, իր համար ընդունելի չի լինի, որ որևէ հարևան երկիր իր շրջանում բաքսի, այսինքն լինի 14-13 կամ միջով 15 հարևան երկրներ պետք է իրենց սահմաններ ունենան եւ այդ սահմանները համար Իրանը, ինչպես որ շեշտում ենք, դիվանագիտական, բայց եթե դիվանագիտականը պատասխան չտա, այլ քայլերի կարելի է դիմել, հանուն իր անկախության, հանուն իր երկրի անվտանգության համար եւ հանուն ժողովրդի։
Իրանի վերաբերյալ մասին։ Պարոն Շավերդյան, տեսեք, հայաստանյան մի շարք իրանագետներ նշում էին, որ հնարավոր է այդ զորավարժությունների ընթացքում, մենք գիտենք, որ նաև Ադրբեջան-Թուրքիա զորավարժություններ են ընդնանում Նախիջևանի սահմանում, այդ զորավարժությունների ընթացքում չեն բացառում, որ հնարավոր լինի սադրանքներ, որոնք վերածվեն հետագայում լայնամասշտաբ գործողությունների։ Ինչ տեղեկություններ ունեք, արդյոք այս ընթացքում որևէ սադրանք բախում եղել է, թե ոչ։ Բախումներ շատ թեթևակի կարծում եմ, որ եղել է, բայց շատ էլ լուրջ մի բաներ չի եղել։ Բնականաբար այն կողմը, այսինքն հիմա Ադրբեջանի կողմը հերժում է Թուրքիայի և Իսրայելի ներկայությունը իր սահմաններում, բայց բոլորի համար փաստ է, որ ընդհանրապես Ադրբեջանը Իսրայելից զենքեր գնել և ընդհանրապես այդ ատսեները իսրայելական են և Իրանի համար բավականի լուրջ մտահոգություն կա և ընդհանրապես մենք, այսինքն Իրանը չի ցույցաբերել, որ ուրիշ տարածաշրջանից դուրս երկրներ, ինչպես Իսրայել, ինչպես Թուրքիան, այդ տարածաշրջանում կարող են ներկա լինի և Իրանի համար սպառնալիք դերում ունենա, բայց այս վերջերս բավականի փոփոխություններ էլ է քաղաքական դաշտում, եթե նկատի ունենանք, որ Իրանի արտգործնախարարը, պարոն Ամիր Աբդոլահյանը, եթե չեմ թիմա այս օրերին, այս մի քանի օր առաջ Մոսկվայում էր և այնտեղ ինչ-որ խոսում էր նոր դաշինքների վերաբերյալ, այսինքն 3+3 կամ այլ մնացի, հիմա պետք է տեսնենք, որ պարոն Ամիր Աբդոլահյան, որ հիմա Բեյրութից վերադառնա Թեհրան, տեսնենք ինչ ա լինելու վերջնական որոշումը, Իրանը մտնում է դաշինքների նման մեջ, այդ դաշինքը, որ տարածաշրջանում կա, որ Ռուսաստանը, Իրանը, Ադրբեջանը, Հայաստանը և Թուրքիայի բաղկացած էս մի բանը, թե ինչ-որ փոփոխություններ կլինի նման դաշինքի մեջ, բայց ամենայն դեպս ինչ դաշինք լինի, ինչ բան լինի, Իրանի համար այդ Կովկաս, հարավային Կովկասում սահմանների փոխվելը անընդունելի է և ընդհանրապես շատ ուշադիր է այս նման որևէ ասած ակտեր, որ եթե լինում է այդ հուսիս արևմտյան տարածքում կամ մյուսը արևմուտքում արևելում Իրանի սահմանները, ընդհանրապես Իրանը միշտ մոնիտոր անում ուշադիր ձևով։ Պարոն Շավերդյան, իսկ հնարավոր համարում եք, որ ի վերջո այս հարցը լուծվի սեղանի շուրջ և հանդիպեն, միմյանց հետ հանդիպեն ստեղծված իրավիճակի շուրջ Ադրբեջանի և Իրանի նախագաները, այս սցենարը ինչքանով եք հավանական համարում։ Ամեն ինչ հնարավոր է և ամեն քայլեր, տարբեր քայլեր համար հավականություն կա, այսինքն թե քայլեր ռազմական և քայլեր սեղանի շուրջ խոսել, պետք է տեսնել, որ մեզ մոտ ապագայում ինչը Իրանի քաղաքականությունը հստակ է, պետք է տեսնենք, որ Ադրբեջանը ինչ մոտեցում ունենա և ընդհանրապես ինչ դրական քայլերը, մինչև այսօր, մինչ օրս Ադրբեջանը դրական քայլ չի վերցրել և չի ընդհանրապես իր մոտեցումը շատ բացասական է և հուսով եմ, որ այսինքն դրական քայլերն իջ, որովհետև այս տարածաշրջանում խաղաղությունը պետք է, բայց Իրանը հստակ է իր քաղաքականությունը, իր քայլերը հստակ է, հիմա պետք է տեսնենք հարևան երկրների իրենց մոտեցումը ինչպես է լինելու։ Եվ վերջին հարցը, պարոն Շավերդյան, ինչպես են Իրանը, ինչպես է ստեղծված իրավիճակը անդրադառնում մեր իրանահայ հայրենակիցների վրա և ինչպես են արձագանքում մեր հայրենակիցները ՀՀ-ի դիրքորոշմանը, Հայաստանի Հանրապետության դիրքորոշմանը։ Թյուրքում ապրող հայերը, այսինքն մեր ասած սաղ աշխարհում, որ կան տարբեր երկրներում, ընդհանրապես բոլոր հայերը Թյուրքում, բոլորը ցանկանում են Հայաստանի համար խաղաղություն, նորանոր հաջողություններ և ընդհանրապես Հայաստանի պետականությունը, ընդհանրապես Թյուրքը հայի համար ամենակարևոր կետերից է, բնականաբար Իրանում էլ, որ ամենամոտ երկիրն է, ամենամոտ գաղութն է, հայկական գաղութն է, որ ցամաքային ասած սահման է ունի Հայաստանի հետ, իր համար Հայաստանի պետականությունը,
Հայաստան աշխարհը, Հայաստան եւ Արցախը շատ-շատ կարեւոր եւ այս ուղղությամբ միշտ սփյուռքահայը միշտ դրական միշտ ներծուկ է հանդիսացել միշտ Հայաստանի իշխանությունների կողքին եղել է եւ կմնա։ Ես մի բնական ասած by default մի բան է։ Եվ այս օրերին էլ ինչպես որ անցյալը 40-ը անցյալ տարի այս ժամանակ մենք 44 օրյա պատերազմին ինչպես որ սփյուռքից տարբեր գաղութներ, ինչպես որ Իրանը հայերը կարողացին ինչ որ ձևերով օգտակար լինեն հայրենիքին, հիմա ուշ-ուշի հետևում են այս հարցերը եւ բնականաբար մտահոգություններ կա եւ փորձում են որ հնարավորինս դրական ասած որևէ խաղաղություն լինի, հեռու ասած որևէ կռիվ այս տարածաշրջանում եւ իշահ Իրան Հայաստանի հարաբերությունների քաղաքական տնտեսական բարգավաճման համար աշխատանք են տանում։ Շատ շնորհակալ եմ ձեզ այն պարոն Շադրջան, հուսամ մեր հաջորդ զրույցը արդեն դրական ինչ-որ տեղաշարժների հիման վրա կլինի։ Շնորհակալություն, ես վստահ եմ, որ այդպես պետք է լինի, ինչպես որ պարոն Միրզոյանի այցելությունը Թեհրան, որ երկօրյա այցելություն ունեցավ Թեհրան եւ մեր պարոն Աբդուլլահյանի հետ արտգործնախարարի հետ հանդիպում ունեցավ եւ բավականի դրական հանդիպում էր, եւ հուսով որ մոտ ապագան մեր պարոն Աբդուլլահյանը Երևանում կհանդիպի, այսինքն ցույց է տալի ես ինչպես էր անցյալում են ասել եմ Իրանի նոր կառավարությունը ցանկություն ունի բոլոր հարևան երկրների հետ ինչ որ շրջանում եւ հարևան երկրներ իր համար առաջնահերթա որ հարաբերություններ ունենա, փոխ հարաբերություններ տնտեսական, քաղաքական եւ հասարակական եւ մշակութային բոլոր ասպարեզներ։ Բնականաբար Իրան Հայաստան Հայաստանը Իրանի համար ուշադրության կենտրոնն է, շատ կարեւոր է եւ հուսով որ Իրանն էլ մոտ ապագա մի քանի ամիսներից մեկտարից ավելի քիչ Եվրասիայի անդամ է լինելու, Հայաստանի ինչպես որ հիմա Հայաստանի օգնությամբ ինքը որպես դիտորդ այդ անդամ է, բայց նույն անդամ կլինի Եվրասիայի խորհրդի մեջ, եւ բավականի այս հարաբերությունները տնտեսական բնակավարում բավականի աշխ ունենanak։ Դա աստված որ ավելի շուտ լինի այդ եւ այդ օրերը մենք տեսնենք։ Շնորհակալություն ձեզանից եւ հաջողություն ցանկանում ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ, լավ եղեք, շնորհակալ եմ ձեզանից։ Ստեցություն ձեզ բարձր։ Շնորհակալ, հաջողություն ձեզ, ստեցություն։